Պարոն Բարսեղյան, հայտարարություն հրապարակեցիք այն մասին, որ 3 մոտ 300 հոգով հավաքվել եք 300 գործարարներով, ինչ եք քննարկել ու այդ ամենի արդյունքում ինչ արձագանք ունեք այս պահին կառավարության կողմից։ Մենք հավաքվեցինք մոտ 300 գործարարով, որոնք ներկայացնում են բազում մասնագիտություններ, որոնք բոլորը կապված են միջոցառումների անցկացման ոլորտի հետ։ Դու գիտեք, որ մի ակցիա տեղի ունեցավ հունիս ամսին, երկրորդ ակցիան տեղի ունեցավ հուլիսի 9-ին։ Ցավոք սրտի մենք չարժանացանք ընդունելության և մենք ստացանք կառավարության խոսնակի և պարետի պատասխանները, որոնք ընդհանրական էին և այդ նույն գծի մեջ էին, որ առողջապահական նկատառումներից ելնելով արգելվում են և արգելվելու են ապագայում նաև բոլոր միջոցառումները։ Ուզում եմ հակադարձել, և մեր հավաքը դրան էր նվիրված, որպեսզի մենք ընդհանրական հակադարձենք այդ պնդումներին և հակառակ պնդում անենք, որ արտակարգ դրությունը այլևս միայն առողջապահական ոլորտում է և առողջապահական ոլորտի պատասխանատուներն են, որ պիտի կանգնեն հանձնաժողովների հարցերի առաջ և բացատրեն ստեղծված իրավիճակը։ Միջոցառումների անցկացման ոլորտը տարբերություն չի տեսնում 100 հազարավոր մարդկանց օրեկան հասարակական տրանսպորտում շրջող, հազարավոր մարդկանց ֆաբրիկաներում, գործարաններում իրար հետ աշխատող, և եթե դուք այցելեք Բաքեր, տարբեր շրջաններ Հայաստանի, Երևանի մի քիչ ավելի բակային տարածքներ, դուք կտեսնեք, որ ամենտեղ տեղի ունենում բնականոն կյանքը շարունակում է տեղ ունենալ, և ավելորդ ֆիքսվածություն է դիմակներ կրելու վրա, ոստիկանական անհամաչափ գործողությունները կապված սրա հետ, և միջոցառումների արգելքը շատ խիստ բացասական է ազդում մեր ոլորտի գործունեության վրա, բազմամիլիոնավոր դոլարների վնասներ է կրում։ Ես բերեմ 2 օրինակ, մեկ մեծ ռեստորանային համալիր ունի 2 միլիոն դոլարի չափ չեղարկումներ այս տարվա ընթացքում արդեն, մեկ ձևավորման ընկերություն միայն ունի այս տարվա ընթացքում 1 միլիոն դոլարի չեղարկումներ։ Եթե մենք սա փոխանցենք ամբողջ բնագավառի վրա, մենք կտեսնենք ինչքան ահռելի վնասներ է կրել մեր բնագավառը, և ես նախաձեռնել եմ բնագավառի բոլոր կորուստների մանրակրկիտ գույքագրում, և մենք պիտի ինստիտուցիոնալ կերպով, ինստիտուցիոնալ պայքարի արդյունքում հասկանանք, թե ինչ ունենք մենք ակնկալելու պետությունից որպես օժանդակություն, որովհետև պետությունը իր որոշմամբ է փակել մեր բնագավառը, դեռ պետք է հասկանալ, թե արդյոք ինչքանով է տրամաբանական և փաստարկված այս փակումը։ Պարոն Բարսեղյան, կան ռեստորաններ, որոնք գործունեությունը դադարեցրել են, եթե արտակարգ դրությունն էլ հանվի, չեն շարունակելու, և եթե կան, ապա քանիսն են դրանք։ Թվականակով չեմ կարող ասել, և մենք կանխատեսումներ չանենք ժամանակից շուտ, որովհետև դեռ արտակարգ դրությունը գործում է, դեռ տնտեսությունը ամբողջությամբ ազատականացված չէ, և մենք կարողանանք ամփոփել արդյունքները միայն այս ամենի ավարտից հետո, բայց արդեն կան զոհեր, արդեն կան փակված հյուրանոցներ, հյուրատներ, ռեստորանային համալիրներ, կաֆեներ և այլ հաստատություններ, որոնք գործում են մեր բնակավարում։ 3 հանդիպեցիք, քննարկեցիք, հիմա որ փուլում եք, ինչ եք անելու ձեր հետագա քայլերի մասին։ Մենք կոչով դիմեցինք կառավարությանը, որպեսզի անհապաղ վերացվի արտակարգ դրության ռեժիմը, որը ոչ մի կերպ չի նպաստում առողջապահական իրավիճակի բարելավմանը, և ամբողջ կառավարության գործունեությունը միտված է 2 բանի՝ միջոցառումների արգելքի և դիմակները կրելու պահանջի։ Իսկ արդեն ենթադրելի է, որ ցանկալի կլիներ տեսնել մի շարք այլ միջոցառումների համալիր, որոնք թույլ կտային մեզ տեսնել, որ պայքարը իրոք առողջապահական դաշտում է և պայքարը իրոք այն կարգի է մղվում, որ կարելի լիներ համեմատել պատերազմի հետ։ Իսկ հիմա մենք ինչ ենք տեսնում։ Քաղաքում անջատված են շատրվանները, անջատված է քաղաքի արտաքին լուսավորությունը, սիրուն շենքերի։ Մենք ինչ է, գտնվում ենք պատերազմական իրավիճակում, աստված մի արած, թե քաղաքապետը գնում է Արցակուրտ, հա։ Ես կոչ եմ անում, եկեք դադարեցնենք այս սկի և ահաբեկման մեդիա տերորի այս քաղաքականությունը և վերադառնանք նորմալ կյանքին։ Վերջի վերջո փորձը ցույց է տալիս, որ առայսօր մենք գործ չունենք այնպիսի արհավիրքի հետ, որին կարելի էր այսպես ամբողջությամբ զոհել հանրապետության տնտեսությունը։ Բարսեղյան, ստացվում է, որ որևէ պետական կառույցի հետ կլոր սեղանի շուրջ չեք նստել, հա, էկոնոմիկայի նախարարությունից էլ որևէ տեսակի արձագանք չեք ստացել։ Ես զրույց ունեցա էկոնոմիկայի նախարարի հետ և փորձեցի
այս ամբողջ կատարված մեր քննարկումները փոխանցել իրեն, մեր մտահոգությունները փոխանցել իրեն, նաև փոխանցեցի երկու այլ մտահոգություն, որոնք սերտ կապված է ռեստորանային ոլորտի հետ հակաճախախոտային օրենքի ազդեցությունը եւ ապագա հակաալկոհոլային օրենսդրական նախաձեռնության մուտքը ազգային ժողով։ Մենք պայմանավորվեցինք հետագա հանդիպումների, ես պայմանավորվածություն ունեմ փոխնախարարի հետ հանդիպման առումով եւ կփորձենք աշխատանքային գրաֆիկով լուծել մեր բոլոր խնդիրները։ Ես վստահ եմ, որ առողջ բանականությունը ի վերջո հաղթելու է, ես վստահ եմ, որ տրամաբանությունը հաղթելու է, ես վստահ եմ, որ պրոֆեսիոնալիզմը հաղթելու է եւ մենք ունենալու ենք բացված տնտեսություն եւ վաղ թե ուշ եւ շատ արագ տնտեսությունը կգնա վերականգնման ուղիով, որովհետեւ բիզնեսին հարկավոր է մեկ բան՝ հստակություն եւ որոշակիություն։ Բիզնեսը անհնարին է վարել անորոշ պայմաններում։ Նաև ինձ հետաքրքիր է, պարոն Բարսեղյան, այդ վնասները որքան ժամանակում է հնարավոր հետ բերել։ Եթե մենք խոսում ենք վնասներից ապաքինման ժամանակահատվածի համար, ապա այս տարի արդեն պարզ է, որ մենք մոտավորապես 1-2 տարի պիտի տնտեսությունը ապաքինվի, նայած հետագա զարգացումը տնտեսության ինչպես կլինի եւ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը այլ ինչ պահանջներ կներկայացնի պետություններին, մենք ականատես ենք լինում առողջապահության համաշխարհային կազմակերպության հակասական կոչերին եւ հակասական հրահանգներին եւ ցավոք սրտի ավելի հակասական դրանց մեկնաբանությունը մեր առողջապահության նախարարի կողմից, եւ ես կուզենայի, որ մենք ավելի ինքնուրույն պետական քաղաքականություն վարեինք առողջապահության դաշտում։ Փառք Աստծո, մենք գիտենք ինչքան պրոֆեսիոնալ եւ հայտնի բժիշկներ ունենք, եւ ես վստահ եմ, որ մեր ներքին ներուժը թույլ է տալիս մեզ պայքարելու այսպիսի հիվանդությունների դեմ։ Խոստանում եք, որ հակահամաճարակային կանոնները կպահպանեք, ի՞նչ եք առաջարկում, ո՞նց եք պատկերացնում դա։ Հակահամաճարակային կանոնները այսօր էլ խստորեն պահպանվում են, այսօր էլ մենք չունենք վարակի տարածման աղբյուր ոչ մի ռեստորանում։ Ես այսօր հանրայնացրել եմ Վրաստանի օրինակը, որտեղ ևս չկա ռեստորանից տարածման ոչ մի աղբյուր, եւ հավատացեք, ռեստորանները ամենաանվտանգ վայրերից մեկն են, որոնք շատ հաճախ ախտահանվում են, շատ լավ հետևում են բոլոր հակամաճարակային կանոնները, եւ ի տարբերություն հասարակական տրանսպորտի, օրինակ, ավելի անվտանգ է ռեստորանում գտնվելը, քան օրինակ հասարակական տրանսպորտում։